Ես բնակարանը աննախադեպ առաջարկա այն մարդկանց համար, ովքեր ուզում են միայն հագուստով գան ու բնակվեն, որովհետև ամեն ինչ կա այս տան մեջ, գույք, տեխնիկա, անգամ էս ռոբոտ փոշակուլն է մնալու։ Բա վերածնունդ թաղամասում ենք։ Այստեղ հյուրերի համար նախատեսված ցանցագույց, տան ընդհանուր մակերեսը 90 քառակուսի է, լվացքասենյակ, առանձնացված մեծ խոհանոց, մի հատ խոհանոցի կահույքին ուշադրություն դարձրեք, տեխնիկայով հագեցած է, անգամ սպասք լվանալու մեքենա ունենք։ Երկրորդ ցանցագույցը, առաջին ննջասենյակը, տեսեք ինչ նուրբ գույներով է, մահճակալի տակի լույսերը ուշադրություն դարձրեք։ Եվ երկրորդ ննջասենյակը մանկական կարող է լինել կամ ոչ, այստեղ գեղեցիկ աշխատանքային հատված կա, դասերը կարող են անել ձեր երեխաները։ Դե ինչ, ինձ թվում է շատ հարմար տարբերակ է, կարող եք զանգահարել, գինի իմանալ։